Բարև ձեզ, ADTV հարցազրույցն է եթերում, ես հիմա զրուցելու եմ Բեկում կազմակերպության նախագահ Արմեն Վարդանյանի հետ, պարոն Վարդանյանը հետբուհական կրթությամբ, ասպիրանտական կրթությամբ համաճարակաբան է, բարև ձեզ, պարոն Վարդանյան։ Բարև ձեզ։ Պիտի խոսենք կորոնավիրուսով պայմանավորված իրավիճակի հետ, ընդհանուր գնահատականից սկսենք, ինչպիսին է ձեր գնահատմամբ իրավիճակը, մենք հաղթահարում ենք համաճարակը, թե դեռ վաղ է այդ մասին խոսել։ Շնորհակալություն հրավերի համար։ Մենք 4-5 ամիս եւ ավել տևական ժամանակահատված է, որ ընկած ենք համաճարակի հետևից։ Ինչ ասել է ընկնել համաճարակի հետևից։ Դա նշանակում է, որ մենք համաճարակի զարգացման գործընթացում մարդը որպես գործոն մեր հասարակությունը, պետությունը էական միջամտություն, ազդեցություն այս պահին չունի, ամեն ինչ զարգանում է բնական ճանապարհով։ Խոսք լինել չի կարող հաղթահարման մասին ներկա իրավիճակում եւ պահին։ Բայց թվերը նվազում են։ Թվերը նվազում են, խիստ հարաբերական հասկացություն է տվյալ դեպքում, որովհետև համաճարակի զարգացման գործընթացի մեջ մենք ունենք հետևողական աճ։ Երբ որ մենք նայենք կորագծի տեսքով, մենք որևէ կերպ կայունացում մինչ օրս ապրիլից չունենք։ Եթե զուտ նայում եք թվերի տրամաբանությամբ, ընդ որում պաշտոնական թվերին, ապա որոշակի շեղումներ մի քիչ վերև, մի քիչ ներքև, դրանք ոչինչ չեն ասում համաճարակի զարգացման դինամիկայի մասին, ընդ որում կար շրջան, որ անընդհատ եւ շարունակաբար այդ թվերը աճում էին, ընդ որում ինչ որ մի պարբերականությամբ դրանք կրկնապատկվում էին։ Հետո եկանք մի շրջան, երբ որ կարծես այսպես կայունացման շրջաներ, հիմա արդեն հակառակը թվերը նվազում են, առողջացածներ եւ հաստատված դեպքեր հարաբերակցություն։ Ճիշտ կլինի, որ մեր պատկան մարմինները ցույց տային մեր հասարակությանը հստակ վիճակագրություն, յուրաքանչյուր օրվա կամ երրորդյա շաբաթվա ամսվա կտրվածքով կատարված հետազոտությունների տեստավորումների մասին է խոսքը։ Ամեն օր է ցույց եւ տեստավորումների եւ տեստավորումների արդյունքում ստացված դրական հայտնաբերված թվերի մասին է խոսքը։ Հիմա եթե մենք դրա մասին ենք խոսում, ձեր ասածը այո, տրամաբանական է եւ որոշակի արտացոլանք կա, բայց երբ որ իրական համաճարակաբանական պատկերի մեջ մենք դիտարկենք խնդիրը, ապա իրականը պարզ է, չէ՞ որ այսօր մեր հանրությունը, հասարակությունը բոլորս գիտենք, որ այն թվերը, որը օրական հայտնաբերվում են, դրանք հեռու են իրականությունից։ Ես հիմա ձեզ համաճարակաբանությունը ունի հստակ ուղղվածություններ, այդ թվում նաև համաճարակաբանական պրոգնոզ, կանխատեսում եւ այդ թվում նաև ընթացիկ վերլուծություններ, հետազոտություններ եւ այլն։ Այդ ամեն ինչը թույլ է տալիս համալիր գնահատման միջոցով ասել, որ մենք երկրում կորոնավիրուսի ինֆեկցիայի հետ գործ ունենք ոչ թե ապրիլից, այլ հունվար ամսից։ Եվ դինամիկայի զարգացման տրամաբանությամբ այո, այդ process-ը սկսվել էր այն ժամանակ, ինքը կրելու էր սպորադիկ բնույթ, հատուկենտ, եւ աստիճանաբար, այսինքն արհեստական այլ տեսակի միջամտության բացակայության պարագայում ինտենսիվությունը զարգանալու էր համաճարակի, հասնել էր որոշակի պիկի, ըստ մեր ախտորոշման տրամաբանության եւ թվերի եմ ասում։ Եվ դրանից հետո որոշակի կայունացման փուլ էր գնալու եւ դրանից հետո սկսելու է նվազել։ Այնինչ տեղի ունեցավ եւ տեղի հիմա կայունացման եւ նվազման մասին մենք կարող ենք խոսել միայն այն դեպքում, եթե ունենանք հստակ տեղեկատվություն, թե բնակչության որ մասն է մինչ օրս ընկած ժամանակ, այսինքն 5-6 ամսվա ընթացքում վարակված։ Ես ինձ իրավունք կվերապահեմ ասել, որ մենք ունենք վարակված, ոչ թե հայտնաբերված տեստավորումներով վարակված հանրապետությունում միլիոն եւ ավելի մարդ։ Մենք բնակչությունը մեր երկրում ունենք մոտ 3 միլիոն։ Այսինքն մենք դեռևս չենք հատել 50%-ի շեմը։ Բնական վարակվածության պարագայում ինֆեկցիայի զարգացման մենք կարող ենք թուլացման կամ process-ի կանգի մասին խոսել, եթե առնվազն
50%-ից ավելին վարակված են եւ ձեռք են բերել անընկալունակություն, իմունիտետի մասին է խոսքը։ Եվ նորից անդրադառնամ ձեր հարցին, դուք ասում եք, որ թվերը պակասել են այն ժամանակ 700 օրինակ, հիմա 500 կամ 400 կամ 100 կամ 200, դրանք համաճարակաբանական կանխատեսման, վերլուծության, տրամաբանության մեջ ընդ որում մի քանի օր է, եթե հաշվի առնենք, կարճ տևողությամբ իրանք ունեն 0 նշանակություն։ Դրանք պետք է դիտարկել ամբողջ տևողության process-ի զարգացման մեջ, ընդ որում յուրաքանչյուր դեպքի մասով հետաքննություններ պետք է իրականացվեին նախկինում, հիշում եք ապրիլին, որը կար, իսկ հիմա դրանք ընդհանրապես չեն իրականացվում։ Այսինքն մենք իրականում չգիտենք, թե երկրում մեր շրջապատում մարդկանց որոշակի ինչ տոկոսի մասին էր խոսքը։ Ես գրավոր մամուլով այդ թվում առաջարկություն եմ արել, որ օր առաջ պետք էր անցնել ոչ թե տեստավորում հակածնի նկատմամբ, այսինքն վիրուսի նկատմամբ, այլ դրա նշանակությունը համաճարակաբանական այլևս իմաստ չունի, կորել է, որովհետև դա պետք էր անել ժամանակին եւ մեծ քանակներով տեստավորում, ոչ թե մեր երկրում տեստավորումների նշված քանակությունները, որը ուղղակի, ասենք, տրամաբանական չէր, այլ դրանք մեծ քանակներ պիտի լինեին, որպեսզի իրական արտացոլանքը երևար։ Հիմա մենք պետք է հակամարմինների նկատմամբ երկիրը պետք է զանգվածային ծրագիր իրականացնի ընտրանքային մեթոդով սկզբից, հետո այնուհետև ամբողջ բնակչության շրջանում, որպեսզի կարողանա գնահատել իրական իրավիճակը եւ դա ցույց կտա իմ այսօրվա որոշակի ասած տեղեկատվությունը, որ մենք երկրում ունենք ոչ թե այսօրվա մեր թվերի իրականությունը, այլ մենք ունենք դրանից առնվազն, եթե ինձ կհուշեք, մենք ինչ օրս քանի հոգի ունենք դրական հայտնաբերված, ես ասել եմ միլիոնից ավել, հիմա պատկերացրեք, քանի անգամ է իրականը հայտնաբերվածի տրամաբանությունից հեռու։ Եվ մենք կունենանք իրավիճակ կայունացման եւ նվազման այն ժամանակ, երբ որ մեր հակամարմինների նկատմամբ մոնիտորինգային ծրագիրը ցույց կտա, որ երկրում ազգաբնակչության առնվազն 50 եւ դրանից ավել տոկոսը ունի որոշակի տիտր, այսինքն իմունիտետի որոշակի տևողությամբ լարվածություն, թե ինչքան կլինի դա այլ ընդ որում դա պիտի աներ առողջապահության նախարարությունը, որովհետեւ դա շատ կարևոր է լինելու համաճարակի, այսպես ասած, վերջին հասնելու եւ արհեստական իմունիզացիայի գործընթացը սկսելու համար։ Ինչու՞։ Որովհետեւ արհեստական իմունիզացիան խոսքը պատվաստանյութի մասին է, որովհետեւ հայտնի է, որ ամբողջ աշխարհում ինտենսիվ աշխատանքներ են կատարում պատվաստանյութի մշակման, ստացման ուղղությամբ, այդ գործընթացը որոշ երկրներ հաջողությամբ ասում են մենք անում ենք, նույնիսկ արագացրել են process-ները, որ այդքան էլ ցանկալի չի, վաղա դրա բացասական հետևանքները նաև կերևան, բայց անդրադառնամ իմ մտքին։ Ենթադրենք դեկտեմբերին կամ 2021 թվականի փետրվարին պատրաստ կա պատվաստանյութ, որը էֆեկտիվ է, անցել է բոլոր փորձարկումները, գնահատումները եւ թույլտվությունները եւ կարելի է կիրառել։ Այդ ժամանակ երկիրը այդ իմունիզացիայի ծրագիրը իրականացնելու դեպքում, եթե կորոշի, որ ինքը գնում է այդ քայլին, այդ ժամանակ ինքը պիտի հստակ տեղեկատվություն ունենա իր բնակչության որ տոկոսը վարակված էր, որ տոկոսի մոտ ինչ կա, ինչ լարվածության եւ ինչ տևողության իմունիտետ գոյություն ունի, այսինքն իմուն ֆոնի գնահատականը պիտի ունենա վերլուծությունը։ Այս տեմպերով հիմա որ մենք գնում ենք, որպեսզի համատարած չլինի այդ։ Տեսեք, իմունիզացիան պետք է կատարվի հնարավորինս կարճ ժամկետում եւ մեծ զանգվածների ներառմամբ, որպեսզի լինի արդյունավետ։ Եթե ոչ, ինքը ունենալու է գրեթե զրոյական նշանակություն, այսինքն հաշվեք չի արվել։ Հիմա երբ որ մենք սահմանափակումների մեջ ենք, ամեն օր դիմակ կրել, որոշակի վարակվածության տեմպը դրանով նվազում է, ինչ որ առումով աշխատում է մարդկանց չվարակվելու, պաշտպանվելու այդ բանը ցանկությունը, պետական մոտեցումը ձևակերպեմ սենց, բայց ինքը հակառակ ազդեցությունն է ունենալու արհեստական իմունիզացիայի ժամանակ, որովհետև ենթադրենք 6 ամիս հետո մենք ունենալու ենք մեր ազգաբնակչության մեջ որոշակի պոպուլյացիաներ, խմբեր, մեկի մոտ լինելու է լարվածություն, ասենք իմունիտետը վարակվել էր 4-8 ամիս առաջ, արդեն օրինակ լարվածությունը գնում է դեպի նվազում եւ պատրաստ է իմունիզացիայի, ունենալ ենք որոշակի խավ, որը դեռևս չի վարակվել շատ լավ,
ունենանք խումբ, որը վարակված էր ընդամենը 2-3 ամսվա եւ այդ ժամանակ նրա իմունիտետը բավարար է, այսինքն արհեստական իմունիզացիայի կարիքը այս դեպքում ընդհանրապես չկա, չհաշված, որ մենք չգիտենք այդ պատվաստանյութը ինչ բաղադրություն եւ ինչպիսին կլինի, որովհետեւ պատվաստանյութերը կարող են լինել ակտիվազրկված, կարող է լինել թուլացված, կիսաթուլացված եւ կենթանի, ասենք ընդհանրապես իմունիզացիայի պատմության մեջ ամենայն հավանականությամբ ինքը կլինի կամ թուլացվածը կամ ակտիվազրկվածը։ Երբ որ դու վարակված ես եւ ունես որոշակի լարվածություն, ընդ որում կար ժամկետների մասն նոր ես վարակվել, ընդհանրապես իմունիզացիայի ցուցում չկա այդ ժամանակ, որովհետեւ process-ը սրվում է, երբ որ դու ստանում ես արհեստական ճանապարհով նոր հակածնի չափականակը եւ դրանից կարող են բխել լինել նաեւ կողմնակի էֆեկտներ։ Հիմա մենք ունենք իրավիճակ, որ շատ տարբեր զանգվածներ ունեն շատ տարբեր լարվածության իմունիտետ եւ ընդ որում հետաքրքիր տրամաբանություն եմ հիմա ասում եւ օրինաչափություն համաճարակաբանական մարտ-ապրիլին վարակված մարդիկ մինչեւ տարվա վերջ ունենալու են իմունիտետի, այսպես ասած, ավարտ։ Բայց այդ ժամանակ մեր մոտ ազգաբնակչության դեռևս մի զգալի ստվար զանգված դեռևս վարակված չի կամ նոր է վարակվում։ Այսինքն, երբ որ սենց խմբային շարքով պատկերացնենք վիրուսը փոխանցվեց, հասավ շարքի վերջին, այս առաջի շարքը այլևս իմունիտետ չունի։ Իսկ սրա մոտ նոր է վարակումը տեղի ունեցել, իսկ այս կոնտակտի արդյունքում սկսվելու է նորից շրջանը։ Այո։ Այսինքն մենք հայտնվում ենք այս տրամաբանության եթե մենք անընդհատ դիմակներով եւ այլ միջոցներով տվյալ դեպքում սահմանափակում ենք վարակումը, մարդիկ հեռու մնացեք, մի շփվեք եւ այլն, ես հիմա խոսում եմ զուտ իրական տրամաբանության մեջ եւ չեմ մտնում առողջապահական սեկտոր դեռևս։ Մենք ունենալու ենք իրավիճակ, որ 6 ամիս կամ 8 ամիս հետո փետրվարի, մարտին, ապրիլին վարակվածը նոյեմբեր, դեկտեմբերին կամ հունվարին նորից վարակվելու ռեալ հնարավորություն կա։ Այդ ժամկետները որտեղից եք վերցրել, որ մարդը վարակվեց, այսքան ժամանակ հետո նրա իմունիտետը արդեն թուլանում է կամ վերանում։ Սովորաբար բնական վարակվածության դեպքում տարբեր ինֆեկցիաների եւ վիրուսային եւ ոչ վիրուսային վարակման դեպքում օրգանիզմը ձևավորում է իմունիտետ հիմնականում տարի, ասենք, քիչ բացառություններ կան, շատ քիչ, որ մարդը ցմա, այսինքն կյանքին օրինակ ծաղիկը, գիտեք։ Շատ այլ ինֆեկցիաների դեպքում, գերազանց մեծամասնության դեպքում իմունիտետը ձևավորվում է տարի, մի քիչ ավել, մի քիչ պակաս։ Սա է օրինաչափությունը։ Հիմա եթե մենք հաշվենք, որ տվյալ դեպքում կորոնավիրուսը այդ օրինաչափության մեջ է, դուրս գան կանխավարկածից, որ արհեստական միջամտությամբ որոշակի խնդիրներ ունի, որին եթե անհրաժեշտությունը կա կանդրադառնամ, ինչը շատ մեծ խնդիրներ է առաջացնելու առողջապահական եւ համաճարակաբանական տեսանկյունից, ու ոնց որ դրա նշանները եւ փաստերը շարունակաբար լսում ենք եւ միջազգային մամուլից եւ մեր մոտ, ապա թույլ է տալիս ենթադրել, որ մենք գործ ենք ունենալու ինֆեկցիայի հետ, որը մեզ մարդկությունը ինչ կա հայտնի է, համաճարակ ինֆեկցիա, զարգացում, օրինաչափություն եւ այլ մնացած բաները։ Եվ այս տրամաբանության մեջ, ասենք, ենթադրենք ընդունենք 1 տարի լարվածություն կամ դրանից ավել, մի տարի տևողության ընթացքում մենք ունենալու ենք խումբ, որը վարակվել էր տարվա սկզբին, տարվա վերջին այդ խումբը չի ունենալու, այն մյուս խումբը պատրաստ է վարակվելու եւ քանի որ հնարավոր չի շփումը բացառել, պարզ է, չկա։ Այսինքն սկսվելու է նորից շրջանը եւ փորձեմ նաեւ շատ փոքր մեր ունկնդիրներին տեղեկատվություն ասեմ, մենք կորոնավիրուսի դեպքում ունենք ինչ որ մի իրավիճակ, երբ մի կողմից լավ է, մի կողմից վատ է։ Լավ է, որ կորոնավիրուսի դեպքում մենք պետք է պայքարենք ընդհանրապես փոխանցման գործոնի դեմ։ Ի տարբերություն այլ ինֆեկցիաների, երբ որ խնդիրը կար, իսկ վատ է, երբ որ մենք զրկվել ենք մնացած 2 օղակների դեմ պայքարելու հնարավորությունից։ Խոսքը համաճարակաբանության դասական զարգացման, դասական գրականության ֆիքսված աքսիոմայի մասն է։ Համաճարակը ունի 3 կոմպոնենտներ, օղակներ։ Վարակի աղբյուր, դա հիվանդ օրգանիզմն է, փոխանցման գործոն եւ ընկալունակ օրգանիզմ։ Հիմա քանի որ մենք չունենք յուրահատուկ իմունական խարգելման հնարավորություն, այսինքն վակցինան առայժմ չկա եւ չկա նաեւ սպეციფიկ բուժումը, այսինքն որոշակի
շիճուկների, այլ ինֆեկցիաների վարակների դեպքում կա դրա հնարավորություններ չկա, մնում է ընդհանրապես սիմպտոմատիկ բուժում, այսինքն մենք առաջի օղակի դեմ, վարակի աղբյուրի դեմ, հիվանդի դեմ պայքարը չկա, երրորդը զգայունակ օրգանիզմը չեն կարողանում առայժմ կանխարգելիչ նպատակով իմունիզացնենք, որպեսզի ստանանք, այսինքն մենք մարդկությունը այսօր ընդհանրապես մնացել է միակ տրամաբանությունը պայքարի փոխանցման գործոնը, որոշ երկրներ շատ հաջողությամբ էֆեկտիվ արեցին, մեր մոտ այդ երկրորդ ընդհանրապես մի կոմպոնենտի դեմ էր պետք պայքարել փոխանցման գործոն, եւ այդ փոխանցման գործոնի դեմ մենք շատ անհաջող։ Հիմա այդ փոխանցման գործոնի մասին խոսենք։ Պետք էր պայքարել սրանով, ախտահանելով եւ այլն, թե պետք էր անել այնպես, որ ձեր ասած այդ բնական իմունիզացիոն ֆոնը ձևավորվի։ Դուք հիմա ռազմավարական նշանակության, այսինքն երկրի սոցիալ-տնտեսական, մարդկանց սովորական բարքի, իրականության եւ այդ ամեն ինչը հաշվի առնելով միանշանակ կարելի է ձեր հարցին պատասխանել, միգուցե հայկական իրականության, Հայաստանում բնակչության ապրելակերպի պայմաններում ես չեմ բացառում, որ միգուցե ավելի արդյունավետ կլիներ ոչինչ չձեռնարկելը, բնական ճանապարհով մարդկանց վարակումը, որովհետև առաջի եւ երրորդ օղակների դեմ պայքարը ըստ էության չկա, երկրորդ օղակի դեմ եթե դու պայքարում ես շատ անհաջող, նշանակում է ըստ էության չենք պայքարում։ Հիմա մենք ինչ իրավիճակի հետ գործում ենք։ Բնական իմունիզացիա։ Ես հիմա հակված եմ ասելու այս իրավիճակում իմ անձնական կարծիքն եմ ասում եւ կարող եմ պնդել, նաեւ հիմնավորել, որ այս իրավիճակում շատ ավելի լավ կլինի թողել իրականությունը զարգանա արագացված տեմպերով, հանել այս սահմանափակումները դիմակ եւ այլն, որպեսզի կարճ ժամանակ հետո մնացած հատվածը բնական վարակվածության այդպես էլ արվում է։ Մենք ունենում ենք առողջապահական խնդիր, ես հասկանում եմ, որովհետեւ քո առողջապահական համակարգը պետք է կարողանա adekvat պատասխան տա վարակվածության հետևանքներին։ Հասկանալի է, բայց առողջապահական համակարգը հիմա արդեն կարողանում է adekvat պատասխան տալ, ծանրաբեռնվածությունը թուլանում է, հաստատված դեպքերի թիվը նվազում է, առողջացածները շատանում են եւ առողջապահական համակարգում այսպես լարվածություն չկա։ Իսկ ինչ վերաբերում է փոխանցման օղակին, չեք կարծում, որ իրականում այնինչ սրանով արվում է առանձնապես որակով չի արվում եւ կարծես ավելի շատ ձևն է քան բովանդակությունը եւ ըստ էության մենք գնում ենք այդ բնական իմունիզացիայի ճանապարհով։ Տեսեք, մենք հիմա մեր կառավարության տրամաբանությունը հետեւյալն է՝ զսպման, մենք որոշակի զսպման, բայց խիստ վերապահումով զսպման մեխանիզմի կամ գործելավոճի տրամաբանությամբ ենք աշխատում։ Այսինքն այն տրամաբանությամբ, որ այսօր որ ասում ենք մեր առողջապահական համակարգը թույլ է տալիս հիվանդներին ընդունել, ունենք տեղ եւ այլն, այս իրավիճակում, եթե հիմա ամեն ինչ բարձի թող վիճակը լիներ, միանշանակ մենք կունենայինք հիվանդացության եւ մահացության բոլորովին այլ պատկեր։ Ինչ ասել է բացի թող վիճակ։ Այսինքն մենք ինչ ենք անում հիմա։ Ընդհանրապես այդ կանոններն են, հա, արագ շատ հաճախ ախտահանել ձեռքերը, սոցիալական հեռավորություն պահել եւ դիմակ կրել։ Համաճարակաբանության մեջ դիմակ կրելը կամ ինֆեկցիայի զարգացման process-ում դիմակ կրելը եկեք երկու տրամաբանությամբ, հա, նայենք, մեկ նայենք փակ տարածք եւ բաց տարածք։ Հիմա այսօր մեր իրականությունը հետեւյալն է, պարտադրանք բոլոր տեղերում։ Հիմա համաճարակի զարգացման մեջ բաց տարածքում դիմակ կրելը նամանավանդ, եթե մարդը քայլում է մենակ, չունի շփում այլ մակերեսների, ամենաշատ շփվող մակերեսների, մարդկանց եւ այլնի հետ, համաճարակաբանական ցուցումը 0 է դիմակ կրելու։ Ես ձեզ վստահեցնում եմ, եթե փողոցում ես քայլում եմ առանց դիմակի եւ նույնիսկ վարակված մարդու հազի ընդամենը 3 վայրկյան անց նույն տարածքով անցնում եմ, դա դեռ չի նշանակում, որ ես վարակվել եմ կամ կարող եմ վարակվել, որովհետեւ նախ բացօթյայում վարկյանի ընթացքում տեղի ունենում նոսրացում, օդակաթիլային այդ արտանետման։ Դրանից բացի սովորական մարդու վարակման համար անհրաժեշտ է պարզ բան։ Դա վարակման չափականակն է, օրինակ վիրուսով։ Հիմա այդ մարդու արտազատած քանակությունը վիրուսի միանշանակ ես կարող եմ պնդել, որ չի լինելու ոչ թե մի մարդու, այլ մի քանի մարդկանց այդ տարածքով X ժամանակում անցնելու պարագայում վարակման հիմք։ Մենք ավելի շատ վարակվում ենք տվյալ դեպքում
շփման, այսինքն կոնտակտի արդյունքում, ընդ որում բավականին կարճ, մերձ կոնտակտի արդյունքում։ Փակ տարածքներում, այո, պետք է դիմակ կրել։ Փակ տարածքներում, եթե դու մտնում ես տևական ժամանակ, օրինակ Վարշավիրանոցի դեպքը քննարկենք, եթե դու գնում ես բանի կլիենտի եւ ծառայություն մատուցողի մեջ ուղիղ կոնտակտ, կա տևական ժամանակահատված, միանշանակ դիմակ կրելը ունի ազդեցություն։ Չնայած դիմակը որպես այդպիսին համաճարակաբանության process-ի մեջ էական նշանակություն ունենալ չի կարող, որտեղ մենք գործ ունենք նախ առաջինը ոչ ստերիլ դիմակի հետ, երկրորդը մենք դիմակի հետ շփվում ենք ոչ պատշաճ, դա մեր, այսպես ասած, այսօրվա իրականությունն է։ Պահանջվող հաճախականությամբ չենք փոխում։ Բոլորը գիտեն եւ ես գաղտնիք չեմ ասի, որ Հայաստանի Հանրապետությունում մատերիս վրա կարող եմ հաշվել, մատերիս վրա։ Մարդ, որը 3 ժամ պարբերականությամբ դիմակ է այսօր։ Պարզ է, չէ՞։ Չորրորդ դիմակը օդակաթիլային ճանապարհով փոխանցվող վիրուսի դեպքում չի կարող պաշտպանել, որովհետև վիրուսի չափերը եւ ընդհանրապես անցնելու հնարավորությունը սրա հետ ուղղակի աղերս չունի։ Եթե բջջային կուլտուրաներում աճեցված վիրուսային աճեցվածքը արհեստական պայմաններում ֆիլտրվում են ազբեստային ֆիլտրներով, հիմա ես ձեզ հարց եմ տալի, քանի հատ նման դիմակ է պետք, որը կապահովի մարդուն, ասենք, լավ 30%-ով, չասեմ 50%։ Պատկերացրեցինք իրավիճակը, եւ ընդ որում դիմակ կրելու կուլտուրան մեր մոտ ըստ էության չի աշխատում։ Եվ մեր իշխանությունը այսօր որպես բան գովազդ կամ խրախուսման ինչ որ մեխանիզմ պետական պաշտոնյաներով վարչապետից սկսած դիմակ են բաժանում, ես առաջարկել եմ այլ մեխանիզմ, որովհետև դա ընդհանրապես անիմաստ գործողություն է։ Այսօր մեր պետությունը աջակցության ծրագրերից տեղյակ եք դրանց։ Այդ աջակցության ծրագրերից մեկը պետք է լիներ կոնկրետ մանր եւ միջին սկզբից ամենաառաջինը թիրախավորված մանր միջին բիզնեսի մոտ դիմակի հետ կապված աջակցություն տրամադրել, այսինքն ամենամեծ շփում ունեցող ծառայությունների մատուցման սեկտորը նկատի ունեմ, որտեղ մարդիկ շփում են, այդ վայրերը, տարածքները, գործող սուբյեկտները պետք է կամ պետությունից ստանային որոշակի աջակցություն դիմակ ձեռք բերելու համար, հիմա կասեմ ինչի համար, կամ պետությունը պետք է հատկացներ որոշակի ուսումնասիրել նրա, ասենք, օրվա շրջանառությունը, քանի մարդ միջին վիճակագրականով Վարշավիրանոց կլինի, ինչ որ տեղ սպասարկման կայան կլինի, առևտրի կենտրոն կլինի եւ այլն։ Ինչքան մարդ են մտնում, ըստ դրա պետությունը աջակցեր, որովհետեւ ես այսօր ձեր տաղավար գալուց դիմակ եթե գայի, դուք չգիտեք, ես այդ դիմակը երբ եմ վերցրել, քանի անգամ եմ կրել, իմ վիճակը եւ այլն, որովհետեւ ջերմաչափը ոչ մի բան չի նշանակում։ Պարզ է, եւ կարող եմ լինել գաղտնի վարակագիր եւ ըստ էության հանդիսանալ վարակի աղբյուր։ Ձեր տաղավար ցանկացած տարածք մտնելուց մուտքի մոտ պետք է լիներ դրված դիմակը, մարդը իր դեմքի դիմակը, եթե նույնիսկ պարտադրանք կար դրսում կրելու, ինքը այդ դիմակը պետք է հաներ, նետեր դրա համար հատկացված առանձին տեղ, մուտքի մոտ վերցներ դիմակը, տնտեսվարողի մոտ մտնելուց դներ, գործողություն, շփում, ինչ որ այր, կատարվեց, դուրս գալուց դիմակը նետեր, դուրս գար։ Սա կլիներ համաճարակի երկրորդ փոխանցման գործոնի դեմ էական նշանակություն ունեցող մեխանիզմ, ձև, որը որ մենք այսօր չունենք։ Երրորդը, եթե հաշվենք սա երրորդ, եթե մենք դիմակը կրում ենք, ապա դիմակին զուգընթաց փոխանցման գործոնի դեմ պայքարի համալիր գործողություններից մնացածը կամ չանելու կամ ընդհանրապես ձևական անելու տրամաբանությամբ զրոյացում է դիմակի արժեքը համաճարակաբանական նշանակությունը։ Ինչի մասին եմ ես խոսում կամ նկատի ունեմ։ Ես ծննդով Սևանից եմ։ Սևանում ունենք վարակվածության շատ վատ պատկեր։ Իմ շրջապատում Սևանում ասում են փաստերների ժամանակ ընդհանրապես չի տարածվում։ Կանդրադառնանք։ Իմ շրջապատում, իմ բնակության վայրի կողքի հարակից, ասենք, մուտքերը, շենքերը եւ այլն, գրեթե չունենք շենք, խոսքը պետական շենքերի մասին, բազմաբնակարան, որտեղ վարակվածության դեպք չի եղել։ Ունենք շատ վատ նախադեպ մեր հանրության մոտ, մարդիկ թաքցնում են։ Ես չգիտեմ ինչի համար եւ ինչի համար է դա արվում եւ ընդ որում պետությունը այդ ուղղությամբ որևէ քայլ չի անում։ Հիմա ես ձեզ ասեմ, եթե ես դիմակ պետք է կրեմ, գամ ձեր մոտ, դրսում եւ այլն, բայց իմ մուտքում մարդ է վարակվել,
նույնիսկ մահացել է, այդ մուտքում մի անգամ գոնե ուրիշ բան չէ, սապոնա ջրով մաքրում ախտահանում չի արվել, լվացում։ Ինձ կարող եք բացատրել դիմակ կրելու նշանակությունը։ Եթե ամեն օր երեկոյան երեխաները խաղում են, անհնար է որ չխաղան, պարզ է իրավիճակը։ Եթե այդ կարուսելների կամ այդ ինչի հետ շփվում են, եթե դրանք գոնե պարբերաբար չեն մաքրվում, լվացվում, որը պետք է անի պետությունը, կամ այդ պարտավորությունը դնի համայնքապետի վրա։ Ես ասեմ ավելին, առաջարկել եմ ավելի լավ խելամիտ տրամաբանություն։ Ասել են, որ բացեք մի հատ ՓԲ, որը ծառայություն կմատուցի տվյալ համայնքում գործող բոլոր տնտեսվարողների համար, որտեղ բոլորը չեն անելու այդ process-ը։ Ամեն մեկը իր տարածքում շաբաթվա որոշակի պարբերականությամբ կախված հայցելություն, հաճախություն, ախտանություններ արել։ Հասկանալի է, ձեր ասացի տրամաբանությունն այն է, որ այդ ձեր ասած երկրորդ օղակում կարողանանք մեղմել, տարածումը կանխել, փչացնել, առավելագույնը պետք է արվել, առավելագույնը։ Բայց ասում են չկա չարիք առանց բարիք, եթե այդ ամեն ինչը չի արվում, բնական իմունիզացիոն ճանապարհով է ավելի շատ համաճարակի խնդիրը լուծվում։ Տեսեք, այդ դեպքում խնդրում եմ ինձ բացատրեք եւ հանրության զգալի հատվածին ընդհանրապես այս սահմանափակումները կիրառելու արտակարգ դրության իրավական ռեժիմ, դիմակ կրել, չգիտեմ, հայտարարություններ, իմաստը։ Իմաստն այն էր, որ այն ժամանակ առողջապահական համակարգի ծանրաբեռնվածությունը այնքան մեծ կլներ, որ չէր կարողանա արձագանքել։ Այդ ժամանակ տրամաբանական էր մեղմացնել, թուլացնելը։ Հիմա կարծես թե արդեն կամաց-կամաց Ես ձեր հետ չեմ համաձայնվի, որովհետև իրականությունում մեր կյանքի պատկերը բոլորովին այլ է, դուք չեք պատկերացնի մարդկանց ինչ քանակություն կա, ովքեր վարակված են, կամ գիտեն կամ չգիտեն դրա մասին, ովքեր կամ դիմում են կամ չեն դիմում առողջապահության համակարգ, առողջապահական համակարգ ծանր դեպքերը կոնե դիմում են, չէ՞, ծանր դեպքերը կոնե բացահայտվում են եւ այդ ծանր դեպքերով շատ լարված է առողջապահական։ Տեսեք, այո, դուք ճիշտ եք, եթե մարդու կյանքի փրկելու տրամաբանությամբ ենք նայում, այո։ Հիմա ես դրա դնում եմ մի կողմ, ես նայում եմ համաճարակի զարգացման տրամաբանության մեջ եւ ասում եմ իմ համար կարեւոր չի ծանր է թե գաղտնի, թե ոչ գաղտնի կամ թեթև կամ միջին ծանրության բոլոր դեպքերում համաձայն եք, որ մենք գործ ունենք վարակի փոխանցման հետ։ Հիմա եթե մենք դրա մեկուսացման, չեզոքացման եւ այլ ուղղությամբ աշխատանքները թերի են կատարվում, տարածում է այնուամենայնիվ։ Շատ լավ։ Ավարտենք արդեն վերջին հարցից, դուք մեր զրույցի սկզբում ասացիք, թե մենք ընկել ենք համաճարակի հետևից եւ չենք հասնում։ Հիմա առաջիկայում ձեր կանխատեսումներով ինչ է սպասվում։ Մենք հասնելու ենք, անցնելու ենք, թե այսպես համաճարակը գնալու է, մենք անընդհատ եւ շարունակաբար վազել։ Ոչ, մենք չենք հասնելու, մենք շարունակելու ենք վազել հեվալով ինֆեկցիայի հետևից, մինչև երկրում բնական վարակվածության արդյունքում կունենանք ազգաբնակչության մոտ 60-70% վարակվածություն, դրանից հետո համաճարակային process-ը կկայունանա, կսկսվի ինտենսիվ նվազման միտումը, բայց ասեմ, որ մենք երբեք համաճարակի կամ ինֆեկցիայի ավարտի կամ չլինելու մասին չենք կարող մտածել, որովհետև իմ նշած 3 օղակները ցանկացած պարագայում դրանցից մեկի ակտիվացման դեպքում համաճարակային process-ի շրջանակը, օղակը, այսինքն կալցոն, սկսելու է նորից գործել։ Վակցինացիան էլ չի լուծի։ Վակցինացիան պետք է արվի, ասեցի, ինչ սկզբունքով, խելամիտ, մենք պետք է ունենանք ազգաբնակչության գերակշիռ մեծամասնության միաժամանակյա կարճ տևողության ընթացքում կատարվող պատվաստում, որբիսի այդ մեծ մասան X ժամանակ հետո եւ ձևավորվի նրանց մոտ իմունիտետ եւ պահի, այսինքն կարողանա պայքարել, չվարակվելու։ Այդ ժամանակ մեր մոտ բոլոր սեկտորները, որտեղ սահմանափակումներ կար, տնտեսությունը նկատի ունեմ, ազատ կարող են գործել, ազատ աշխատել, բայց որոշակի հսկողության տակ, այսինքն ես երբ որ պատվաստել եմ հիմա, գիտեմ, որ 8 ամիս անց թուլանալու է, այսինքն լարվածությունը բավարար չի լինելու, նորից սկսվելու է վարակումը, ես մինչև այդ ժամկետը լրանալը նորից արհեստական, պետական աջակցությամբ, միջամտությամբ այդ մեծ զանգվածին պատվաստելու եմ, որպիսի շարունակեմ իմ անընկալունակության, այսինքն իմուն ֆոնի կայուն տևողությունը։ Հակառակ դեպքում ես ունենալու եմ ցակ ու ցրիվ
իրավիճակ, ըստ էության, թե բնական կամ արհեստական վարակվածության տրամաբանությամբ նայենք, որտեղ երբ որ վակցինացում են, դա արհեստական վարակում է։ Մենք ունենալու ենք մոտավորապես նույն պատկերը կամ մի քիչ կամ շատ ավելի բարվոք վիճակ արհեստականի դեպքում, բայց ունենալու ենք դեպքեր, ունենալու ենք մահեր, ունենալու ենք աժիոտաժ, ունենալու ենք մարդկանց, չգիտեմ, ոչ adekvat վերաբերմունք, ինչ որ բաներ, բռնկումներ մարդկանց, իրավիճակով ճանապարհին կանգնեցնում են, դիմակ դնում ես, չես դնում, տուգանում եմ, չեմ տուգանում, մարդիկ հիմա կեսը օրինակ, այս շփումների մեջ եմ մարզերում, շարքային, մարդկանց մեծ մասը չի հավատում ուղղակի եւ ոչ էլ հետեւում են։ Ընդ որում այդ դիմակի տրամաբանությունը դուք ճիշտ ասեցիք, ինքը առանց բովանդակության բացարձակապես ձևի մեջ պրակտիկա է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սա EDTV արտազրույցներ, ես զրուցում էի Բեկում կազմակերպության նախագահ Արմեն Վարդանյանի հետ, հետևեք մեզ Անդելի.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube անալիքին։ Լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։